Պարոն Անանյան, կուզենայի անդրադառնալ նաեւ ապօրինի ծագում ունեցող գույքի բռնական ծման մասին օրենքի նախագծին, կուզենայի իմանալ այս ընթացքում ինչ գործողություններ են կատարվել եւ կան արդյոք որոշակի արդյունքներ կամ գործողություններ արդեն իրականացված։ Շնորհակալ եմ։ Ձեզ եմ շնորհակալ։ Նախագծի վերաբերյալ ասեմ հետեւյալը, որ աշխատանքային խումբ կար ձևավորված եւ աշխատում էր աշխատանքային խումբը։ Բնականաբար արդարադատության նախարարությունն էր ի պաշտոնե կամ այդպիսի գործառույթ ունենալու հանգամանքով պայմանավորված ինքներ աշխատանքային խումբը ղեկավարում։ Այնուամենայնիվ մենք ունեինք այնտեղ շատ ակտիվ դերակատարում, որովհետև մենք էինք ըստ էության տանում այդ թեզը, եւ իրավական հարցերով իմ նախկին տեղակալը պարոն Բադասյանը շատ ակտիվ ընդգրկված էր այդ հարցում, եւ ես շատ ուրախ եմ, որ ինքը հենց այժմ լինելով արդարադատության նախարար այդ հարցը շատ ավելի ի պաշտոն է, շատ ավելի եւ այսպես ասած համակարգված կտանի առաջ։ Մենք որպես պետական եկամուտների կոմիտե մի փոքր հետ ենք քաշվել այդ process-ից, որովհետեւ գտնում ենք, որ process-ը շատ հուսալի ձեռքերում է։ Մենք աշխատում ենք հանձնաժողովի այդ հանձնախմբի շրջանակներում արդեն արդարադատության նախարարության հեգեմոնիայի ներքո։ Մի շատ կարևոր բան էլ կա։ Ինքը հարության մոտ հնարավոր է, որ առաջացնի որոշակի տարընթերցումներ կամ տարընկալումներ։ Մի բան ասեմ, ուղղակի սրանով սահմանափակվենք այդ թեմայով, կարծում եմ, որ դա արդարադատության նախարարության, այլևս արդարադատության նախարարության գործառույթներով պայմանավորված է, եւ կարծում եմ արդարադատության նախարարը շատ ավելի լիազորություն ունի այդ թեմայով խոսելու, բայց առանց դատական ակտի, երբ որ ասում են, միշտ իմացեք, որ հնարավոր չէ որևէ անձի սեփականության իրավունքից զրկել առանց դատարանի որոշման։ Ամեն ինչի հիմքում դա է ընկած։ Այս սկզբունքը բնականաբար միշտ պահպանվելու է։ Դա այն չի, որ օրինակ պետական որևէ մարմին, օրինակ պետական եկամուտների կոմիտեն կամ այն մարմինը, որը որ կզբաղվի անմիջականորեն դրանով, իրավունք ունենա ցանկացած անձից խլել, այսպես ասած, իրեն պատկանող գույքը պետության հասցված վնասի դիմաց։ Այդպիսի բան հնարավոր չէ։ Ուղղակի կան գործընթացներ, որոնք կանոնակարգվում են, կան գործընթացներ, որոնք միջազգային փորձին համահունչ պարտադիր չի տվյալ գույքի վերաբերյալ որոշում կայացնել, պարտադիր չի անձին քրեական պատասխանատվության ենթարկելու շրջանակներում անդրադառնալ այդ գույքի ճակատագրին։ Այստեղ ներկություններ կա, որոնք իրավական ներկություններ են, բայց հանրությանը ասենք հետևյալը, չի կարելի եւ հնարավոր չէ այնպիսի իրավական ակտ ընդունել, որը այս կամ այն անձի սեփականությունը կարող է զրկել առանց դատարանի որոշման կամ ադատարանի վճռի։